Նախ փորձենք հասկանալ ինչ է մեզ սպառնում մեր ձավոր արևելյան ճակատիցը։ Բավականին բարդ հարց եք տալիս, որովհետև բոլոր կանխատեսումները ասես տանում են դեպի արճակատման բոլոր հնարավոր արճակատումների։ Այնուամենայնիվ ես վերջերս մի հիպոթեզ եմ հնչեցնում, որը կենսունակ է բավականաչափ։ Ես կարծում եմ, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ըստ էության ապրիլի ընթացքում անհաջող հարձակման պայմանավորված ռազմավարական պարտություն է գրանցել, որովհետև պատկերացրեք, այո, նախորդ հարձակումը, որ 2000-ից ավել հրթիռներ արձակեցին դեպի Իսրայելի ուղղությամբ, մեծ մասը որսացին։ Ինչով է սա պայմանավորված, որովհետև 21-րդ դարում 6-րդ սերնդի պատերազմների նախաշեմին։ Մենք գիտենք, որ տեխնոլոգիաներով առաջացիկ զարգացում ունեցող պետություններ ունեն առավելություններ։ Ես կարծում եմ, որ Իրանի Իսլամական Հանրապետության Այաթոլլայի ինստիտուտի և մասնավորապես Այաթոլլային հասկացրել են, որ Արևմուտքը, մասնավորապես Իսրայելը և Միացյալ Նահանգները համատեղ ռազմական օպերացիա չեն պլանավորում ցամաքային գրոհի համատեքստում և չեն պատրաստում 1.600.000 քառակուսի կիլոմետրը 80 միլիոն ազգաբնակչությամբ, որտեղ 3 միլիոն մահապարտներ կարող են ոտքի կանգնել, ուղիղ գրոհով նվաճել։ Այլ հեռահար դիստանցիոն հարվածների միջոցով շարքից կհանեն ենթակառուցվածքները, ռազմավարական նշանակության օբյեկտները, քաղաքները կավիրեն, թիրախային հարվածներ կհասցնեն պաշտոնատար անձանց, որոշում կայացնողներին կհրահրեն հեղափոխական մոտեցումներ։ Բայց այդ կարծեմ Իրանը մենակ չէ, Իրանին կան աջակցող պետություններ, և դա օրինակ Եմեն։ Եմեն չի աջակցի, եթե Արևմուտքը սկսեց օպերացիա։ Հենց սա է պատճառը, որ ռազմավարական պարտություն արձանագրելով Իրանի Իսլամական Հանրապետությանը փորձում են Ախոյանի կարգավիճակից պոկել և բերել նեյտրալ դիրքեր զբաղեցնող համագործակցության պատրաստ պոտենցիալ բարեկամ պետության կարգավիճակի։ Եվ իմ կարծիքով Իրանի Իսլամական Հանրապետությունը համաձայնել է սրան։ Սրանով է պայմանավորված, որ անընդհատ հետաձգվում է պատասխան հարվածը Իսրայելին, և այնտեղ մեծ խմորումների պատճառ է դարձել հարվածել, թե այնուամենայնիվ դատի տալ, թե ինչ գործողություններ։ Հենց սա է պատճառը, որ ես կարծում եմ, այնուամենայնիվ այսքան պայթունը վտանգ իրավիճակով գտնվելով տարածաշրջանը շատ մեծ աղետալի ռազմական ընդհարումների հիմքեր չեմ տեսնում։ Դրա համար տեխնոլոգիական բաց կա, հավասարարժեք չէ, նույն հաշային կատեգորիաների մասին չի խոսքը գնում։ Վաշինգտոնն այսօր հաղորդում է, ըստ երևույթին դա հետախուզական տվյալների հիման վրա է, որ Իրանը չի հրաժարվել հարձակման մուտքից։ Այո, որովհետև նեոկոնսերվատորների տեսության համաձայն հասարակություններին պետք է թշնամու կերպար, որպեսզի հասարակությունները միշտ զգոն և սթափ լինեն։ Նրանք միշտ թշնամու կերպարների փնտրտուքի մեջ են եղել և անընդհատ սթափությունը պահելու հանգամանքում են դիտարկել, եթե տեսնեք, 3-րդ ռեյխի պարտության մատնելուց հետո 46 թվականին հորինեցին նոր թշնամի խորհրդային միության իդեմս, Ուինստոն Չերչիլը Ֆուլտոնում հայտարարեց, որ խորհրդային միությունը և կոմունիստական բևեռը չարիքի կայսրություն է։ ԽՍՀՄ փլուզումից հետո կամ ասենք կապիտուլյացիայից հետո 88-ին, երբ որ Գորբաչովը Բուշավակի հետ Մալթայում հանդիպեց և Բեռլինի պատը ապա մոնտաժելու մասին խոսեցին, հորինեցին նոր թշնամի, միջազգային ահաբեկչություն։ Միջազգային ահաբեկչությունը վերացավ Իսլամական պետության իդեմս այդ թշնամու կերպարը եղավ։ Իսլամական պետության վերջը տվեցին Ռուսաստանի Դաշնությանը իդեմս որպես սուր ընդհարման գնացող պետության բռնապետական ճամբարին վերցրեցին որպես թշնամի։ Եվ սա անընդհատ էս ցիկլը շարունակվելու է, որովհետև Ախոյանի բացակայությունը հին Հռոմից գիտենք, որ հասարակություններին դարձնում է ցոփ ու շվայտ և ճարպակալած։ Հետևաբար Հռոմը հաղթեց թշնամիներին, բայց ստրուկները գրավեցին Հռոմը։ Լավ, գանք մեր բանոգործին, հարգելի Գուրգեն։ Իրան, այնուամենայնիվ Հայաստան, Հնդկաստան կապի, մեզ համար էական կապի, առանցքային երկիր է։ Միանշանակ, եւ ոչ միայն մեզ համար, նույն սա, այս նույն տրամաբանությամբ է տեղավորում, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը իր աշխարհագրական դիրքավորմամբ Արևմուտքի համար առանցքային պետություն է։ Սրանով է պայմանավորված, որ այսպիսի մակարդակում ռազմավարական պարտություն արձանագրեցին, որ քաշեն բերեն բարեկամի կարգավիճակի, Ախոյանի դիրքերից կտրեն Իրանին։ Կարևոր դիրք է զբաղացնում։ Դուք պատկերացրեք գլոբալ մասշտաբներով եվրասիական տիրույթում հյուսիսային բևեռից միջև Պարսից ծոց ընդամենը մի դարպաս է մնացել և մի փոքրիկ պատշգամբ։ Իրանը դարպաս և այդ պատշգամբը Հայաստանը։
Սա ընդհանուր աշխարհակաղակական ենթակառուցվածքների վերահսկողության մարտ է ընդհանում Չինաստանի դեմ ընդվորում։ Իսկ ինչքանով է հավանական այս հողի վրա իհարկե Իրան-ադրբեջանական հավանականարում։ Էլի խաղարկային բնույթ է կրելու։ Ադրբեջանը աշխարհականը նշում է այն հետակետերը, որոնք հիմա գտնվում են նախկին Արցախի։ Այո, բայց տարածաշրջանային խմորումները պետք է արձանագրենք, որ աշխարհակաղակական իրողությունների ազանցյալ են, եւ Իրան-Ադրբեջան հակամարտություն տարածաշրջանային մակարդակում անհնարին կլինի, եթե աշխարհակաղակական իրողությունը։ Չէ, խոսքը մեծ հակամարտության մեջ այս թևի մասին։ Պարտադիր տարածաշրջանը կխառնվի, եթե պայթյունը եղավ, Ադրբեջան, Հայաստան, Քուրդիստան, Իրան, Բալուջիստան, Ատրպատական, մի կացայի մեջ սենց աջապ սանդալ իրավիճակ կլինի, եթե եղավ, եւ սա սարսափելի վտանգավոր իրողություններ կլինի, ինչի հիմքերը ես չեմ տեսնում, որ այդպիսի պայթյուն կլինի։ Հա, որովհետեւ մթնոլորտը վերահսկողության տակ է։ Այո, կառավարվող քաոսի համատեքստում են ընդհանուր գործընթացները, եւ արևմուտքը չի թողնում, որպեսզի անկառավարելիության շեմը հատի։ Համենայն դեպս միջև այդ դեպքում հակառակ կողմից էլ կարելի է մտածել, որ արևմուտքը նախաձեռնությանը նպաստել է։ Ինչի նախաձեռնություն։ Լարվածության։ Ընդհակառակը, թուլացման։ Լարվածության համասի առաջնորդի սպանություն։ Սա նաև թուլացման համատեքստում կարող ենք նայել, կան որոշակի դերակատարներ, որոնք ֆունդամենտալիստական ուղղություն էին առաջ տանում, լիկվիդացրեցին նախագահ Ռայիսին, համասրի ղեկավարը եւ այլն եւ այլն։ Ինձ վերջո եկեք հասկանալ, որ Ռայիսին էլ հակառակի պես Ադրբեջանից էր թռնում, թռնում էր եւ ինքը լրիվ ռադիկալ ուղղության ջատագովներից էր, նորընտիր նախագահը շատ ավելի լիբերալիստական մոտեցումների ջատագով է։ Այդ առանձին անհատների լիկվիդացիան այդ համատեքստում ենք մենք տեսնում։ Ինձ վերջո պետք է գիտակցենք, որ Լիբանանյան Համասը եւ այն Համասը, որը որ մերձ Իսրայելյան է, Իսրայելի նման արդյունավետ պետությունները վաղուց արդեն խաղարկային ուժի ենթարկած կլինեին Համասը։ Վախենանք այնտեղ իսրայելական հատուկ ծառայությունները խաղացած չլինեն եւ իրենց մարդկանց դնեն։ Այն մարդիկ էլ ովքեր որ հակոտնյա քաղաքականություն են վարում, լոկալիզացված եւ թիրախային ոչնչացում են արանքից դուրս գալիս։ Գազայի բնաջնջման գնով։ Դե փաստացի տեսնում ենք աշխարհում ինչքան սարսափելի իրողություններ են տեղի ունենում։ Լեռնային Ղարաբաղի ցեղասպանությունը, Բուչայի ցեղասպանությունը, Գազայի ցեղասպանությունը։ Մեզ ինչի է թվում, որ 21-րդ դարում մարդիկ մի քիչ քաղաքավարի են սկսել խոսալ փողկապ եւ վերնաշապիկ են հարցում։ Որովհետեւ դա այդպեսին է, ինչի՞։ Բայց 15-րդ դարում էլ ասում են 15-րդ դարում այսպիսի իրողություններ։ 20-րդ դարում ասում են 20-րդ դար ենք հասել ու այսպիսի իրողություններ երկու աշխարհասասան աշխարհամարտեր ցեղասպանություններով լեցում։ Շատ դաժան օրինակ։ Մարտարարածը իր կերպը չի փոխում, մենք ագրեսիվ արարածներ ենք։ Գուրգեն, ինչու հանկարծ կողմերը որոշեցին հայ-ադրբեջանական փաստաթղթից հանել ապաշրջապակման վերաբերող օդը։ Որտեվ Հայաստանի նկատմամբ ճնշում է գործադրվում եւ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը փաթեթավորում է մեր կապիտուլյացիան, փաթաթում է մեր պարանոցին։ Սա սխալ քաղաքականություն է, չի կարելի։ Դա այսինքն փոխհամաձայնությամբ կայացրած որոշում։ Աստված չանի, որ փոխհամաձայնեսրած լինեն այս հանգամանքը։ Աստված մի արարածցե։ Չէ, ինչու՞ բանակցությունները արագացնելու նպատակով կողմերը կարող են գալ։ Բերեք այս ծանր կտորը հանենք մեջից, հետո փաստաթուղթը վավերացրեցինք։ Հիմա ենթադրենք Հայաստանի Հանրապետությունը հիմա շրջափակման մեջ է գտնվում։ Ադրբեջանը շահեկան դիրքեր ունի, որովհետև աշխարհին կապուղիներ ունի, որը որ փակ չի։ Հայաստանը շրջափակված է։ Եթե մենք պետքա խաղաղությունը կնքենք, բայց իրողությունը պահպանվի, այդ դեպքում է թուղթը մեր շրջափակման իրողությունը։ Իհարկե, այդ թուղթը մեր ինչին է պետք։ Որ չհարցակվեն մեզ չջարդեն, հետո կհարցակվեն կջարդեն, որովհետև մենք չենք կարողանալու զարգանալ, իրավիճակը նույնն է լինելու, նրանք զարգանալու են։ Բայց նաև անտիբելում կարգավիճակով, եթե ենթադրենք հայկական բանակը հաջողություններ գրանցի մարտի դաշտում, նրանք կանգնացնելու պարագայում մեր հաջողությունները, անտիբելումը ներկայացնելու են այս ողբերգական թուղթը, որ մեզ ստիպում են, որ ստորագրենք, սա հանցավոր քայլ կլինի, չի կարելի ենթակառուցվածքների ապաշրջափակումը հանել դրա մեջ։ Որ ասում է ստիպում են ստորագրել, չգիտեմ, Ադրբեջան ինչքանով է այդ նախաձեռնության ջատագովներից մեկը, որովհետև Ադրբեջան ամեն ինչ անում է այդ ստորագրումից խուսափելու համար։ Բայց մեր օնք էլ գնում են ընթառաջ, բայց որ գա մի պահ, երբ որ Ադրբեջան ասի շատ լավ ստորագրում ենք, այդ դեպքում ի՞նչ ենք անելու, ասել են հա։ Հիմա սրան ասում են այո, Մինսկի խմբին էլ ասեն այո, տակը էլ ի՞նչ է մնում։